Դոգի պարագայում մենք գործ ունենք բացառապես մենակ մարդու հետ։ Այսինքն, երբ որ դու ասում ես, որ քաղաքական այսպես գաղափարական համախմբում կամ աջակցություն չկա իր կողքը, այո, չկա։ Մենք գործ ունենք այն մարդիկ, որոնք որ գնացել են իր կոչով քվեարկել են որևէ կուսակցության, անգամ ցուցակին էլ ծանոթ չեն եղել, թե ովքեր են ներգրաված եղել, ինչ են արել, ինչի համար։ Մենք գործ ունենք մի մարդու ֆենոմենի հետ, որի որպես անհատի, ասենք, իդեաները եւ այլն շատ մարդիկ կարող կիսում են, հա, ինքը անդադ ներկայացնում է, որ թալանի վերադարձը ոնց է լինելու, այսինքն իր ընկալումներն է ներկայացնում քաղաքական կյանքի կազմակերպման վերաբերյալ, այդ ուժեղ ձեռքը եւ այլն, եւ մի խոսքով, այսինքն շատ ինչ որ ընկալումներ է առաջ քաշում, որ որևէ երկրում էլ հաստատ կգտնվեն հասարակության մեջ մարդիկ, ովքեր կուզենան, որ այդպիսի կառավարիչ ունենան, այդ ուժեղ ձեռքն են ուզում եւ այլն։ Չգիտես ինչի միշտ հասարակություններում լինում են մարդիկ, ովքեր կարծում են, որ այդ ուժեղ ձեռքը իրենց գլխին չի գալու։